Պարոն Գաբրիելյան, կարծում եք Անդրանիկ Քոչարյանին բավականին քննադատություններ ենթարկեցին նույն լրագրողների նկատմամբ վարքի համար։ Ձեր դեպքում ինչ կարող է լինել։ Չէ, ուղղակի ուզում եմ հասկանամ ձեր ձևակերպումների կոնտեքստում, էլի, ձեր տված հարցերի կոնտեքստում։ Պարոն Գաբրիելյան, ընտրությունների արդյունքներն էլ այդպիսի վատ դրության մեջ ձեզ դրել, թե ամեն դեպքում, որտեղ ավելի վաղ էլ տեսահյուր կար, որտեղ որ դուք գինովցած էիք, ոչ միայն այդ պահին։ ՀԿ-ում քննարկում եղել է այս մասով, պարոն Գաբրիելյան։ Պարոն Գաբրիելյան, դուք եւ ասել եք եւ 26-ի ինչու մանդատս տնեմ, 2026-ին էլ իշխանություն չենք լինելու։ Ինչպես եք դա հիմնավորում, պարոն Գաբրիելյան, ընտրությունների հետ կապված։ Այո։